Սենց հակառակ ուղղությամբ։ Հիմա նախապատրաստում ենք պատվաստման համար, պատվաստելու ենք մոդեռնա պատվաստանյութը, դրա համար ճնշում ենք չափում, սատուրացիան ենք ստուգում, հետո որ արդեն պատվաստում կատարենք։ Գևորգյան հոգևոր ճեմարանում մարաթոն Սուրբ Էջմիածնի միաբանների հերթական խումբը նախաձեռնությունից հետո պատվաստվում է։ Նոյեմբերի 8-ին մարաթոնում մեկնարկած ընդլայնված կազմով գերագույն հոգևոր խորհուրդը վերահաստատեց մարաթոն Սուրբ Էջմիածնի այն դիրքորոշումը, որ կորոնավիրուսի դեմ պատվաստումը հոգևոր կրոնական վտանգ չի ներկայացնում։ Մայր աթոռի տեսակետը հստակ է, արտահայտվել է եւ ոչ միայն տեսականորեն, այլ նաեւ մեր հոգևորականները եւ Բարսաստիճան եւ Ցասացեշյան դա գործնական կյանքում ցույց են տվել պատվաստվելով։ Եթե մայրաթորը վտանգ տեսներ, առաջիններից մեկը կարձագանքեր եւ կզգուշացներ։ Հայաստանում համավարակի հետ կապված վիճակագրությունը մտահոգիչ է։ Մարաթոնը կարևոր է համարում, որ համավարակի ներկա պայմաններում անձնական ազատությունը խստորեն համադրվի հարային պատասխանատվության հետ, որը ենթադրում է չվտանգել սեփական եւ այլոց կյանքերը։ Մի վնասիրը այստեղ պետք է հասցվի պատվիրանի աստիճանի։ Մենք չենք վնասում մեր նմանին։ Հարգելով նրա ապրելու, առողջ ապրելու, առողջ ապրելակերպի իրավունքը։ Կյանքը մեզ տրված պարգև է։ Հետևաբար մենք այդ պարգևը պետք է աչքի լույսի պես պահենք։ Եվ մեր մարմինը, հոգին, միտքը, որը մեկ ամբողջականություն է։ Մենք չենք կարող այդ պարգևի հետ աստվածատուր մեր կյանքի հետ վարվել այնպես, ինչպես որ մենք ենք ցանկանում, կամայականորեն։ Հետևաբար մենք կոչված ենք նաև պահպանելու մեր առողջությունը։ Համավարակի բռնկումից ի վեր մարաթոն Սուրբ Էջմիածինը տարբեր սոցիալական աջակցության ծրագրերով օժանդակել է համավարակից տուժածներին, անհրաժեշտ միջոցներ տրամադրել առողջապահական կառույցներին։ Զարաղազարյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։